Բարի երեկո։ Գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց, փսխում։ Այս ախտանշանները կարող են խոսել գլխուղեղի ցնցման մասին, որն առաջանում է գլխի վրա մեխանիկական ներազդման հետևանքով։ Գլխուղեղի ցնցման հավանական պատճառներն են ավտովթարները, սպորտային վնասվածքները եւ այլն։ Գլխուղեղի ցնցման մասին առավել հանգամանալից զրուցելու ենք նյարդաբան էլեկտրոֆիզիոլոգ Ռիփսիմե Պոդոսյանի հետ։ Բարի երեկո։ Ինչ է գլխուղեղի ցնցումը։ Ուղեղի ցնցումը, որը նաև բնորոշում են որպես գլխի թեթև տրավմատիկ վնասում, հիմնականում դիտվում է գլխի անմիջական հարվածի կամ մարմնի վերին հատվածների ուժեղ թափահարման կամ հարվածի դեպքում, երբ դիտվում է գլխուղեղի առհասարակ մտավոր գործունեության ժամանակավոր խանգարմամբ։ Որոնք են գլխուղեղի ցնցման առաջացման հիմնական պատճառները։ Հիմնական պատճառները համարվում են որևէ սպորտաձևը, հիմնականում կոնտակտային սպորտաձևերը, ֆուտբոլը, մշամարտը, երբեմն վթարները, իհարկե մեծ մասը սպորտաձևերը, բայց նաև անզգուշության պատճառով վայրընկնումները, վթարները, եթերևս այսքանը հիմնական։ Հասկանանք, թե ինչ ախտանշաններով է ի հայտ գալիս եւ արդյոք պարտադիր է տեղի ունենա անպայման գիտակցության կորուստ։ Համարվում է բոլորովին պարտադիր չէ, նույնիսկ հայտնի է, որ մինչև 90% դեպքերում ցնցումների ժամանակ բոլորովին էլ գիտակցության կորուստ չի դիտվում։ Հիմնական սիմպտոմները չկան այն մինիմալ քանակի սիմպտոմներ, որ ասենք միայն այսքանը լինի կարող ենք ախտորոշել ուղեղի ցնցում, այլ թվենք մի շարք սիմպտոմներ, որոնց դեպքում կարելի է խոսել ուղեղի ցնցման մասին։ Դրանք են մտավոր շփոթվածությունը, դիզօրիենտացիան, այսպես ասած, միջավայրում, շփոթվածությունը, հեմորացկոտություն եւ ցրվածությունը, սուր գլխապտույտները, երբեմն փսխում եւ սրտխառնոցը, խոսքի կամ տեսողության խանգարումը, դե ինչպես նաեւ ուշագնացությունը եւս, որ ավելի քիչ տոկոս է կազմում, երբեմն նաեւ լույսի, ձայների հանդեպ, աղմուկի հանդեպ գերզգայնությունը, երևի այսքանը։ Ինչ բարդություններ հնարավոր է զարգանալ, հա, գլխուղեղի ցնցման ժամանակ։ Հիմնականում ուղեղի ցնցումը համարվում է, որ կյանքի համար վտանգ չի ներկայացնում, իհարկե ծանրությունը եւ հետագա բարդությունները կախված են նախարվածի ուժգնությունից եւ անհատից, ինդիվիդուալ իր առանձնահատկություններից, եւ այստեղ կարեւոր գործոնը իհարկե հաճախականությունը, այսինքն եթե մի անգամ է տեղի ունեցել ուղեղի ցնցում, հավանաբար այն ինքնուրույն նույնիսկ առանց որևէ բուժական միջամտության հետ կզարգանա եւ մարդը այդ մասին ուղղակի կմոռանա։ Այլ են դեպքերը, երբ դրանք բարբերաբար են ապրելակերպի եւ այսինքն պրոֆեսիայի հետ կապված բարբերականությունը, երբ կարող են առաջանալ նույնիսկ մի շարք նեյրոդեգեներատիվ հիվանդություններ, եթե ավելի հեռահար հետևանքների մասին խոսենք, դեմենցիայի եւ Պարկինսոնի հիվանդությունը հայտնի է, որ շատ ժամանակ դիտվում են հենց բազմակի հարվածների արդյունքում, ուշադրության կենտրոնացման խանգարումները, քնի խանգարումները, և քիչ չեն դեպքերը, երբ դիտվում են տարբեր հոգեհուզական խանգարումներ, խորը դեպրեսիաներ, և համարվում է, որ պարբերաբար հարվածներ ստացած մարդիկ սուիցիդի ավելի ընկալունակ են։ Եթե խոսենք ավելի կարճատև դեպքերի մասին, ապա մինչև 1-3 օրվա ընթացում կարող է հարաճող նյարդաբանական դեֆիցիտ գրանցվել, սկսած ինվերը թվարկված սիմպտոմներից մինչև անգամ գիտակցության կորուստ, քնկոտություն, էլի շփոթվածություն, որը կարող է վերածել ինչ-որ անդառնալի նյարդաբանական դեֆիցիտի։ Շատ կարևոր է իմանալ, ինչպիսի առաջին օգնություն ցուցաբերել դուժացին։ Առաջնահերթ անհրաժեշտ է, եթե կան ուշադրություն դարձնել, եթե կան վերթված գանգատներից որևէ մեկը, օրինակ հարաճող, ինչ որ մարդ գնալով ավելի շփոթված է լինում, քնկոտ է լինում, դուրագրգիռը շատ, լույսը ձայների իր վրա շատ են ազդում, առաջնահերթ պարտադիր է դիմել բժշկի։ Երբևէ ցանկալի չէ թողնել այդպես, որովհետև նյարդաբանական սիմպտոմները կարող են գնալով ավելի խորանալ եւ բնականաբար հետո բուժումը եւ վարումը շատ ավելի բարդանալ։ Առաջնահերթ իհարկե, եթե մարդ հարվածել է ոչ միայն գլուխը, հավանաբար նաև պարանոց եւ մարմնի այլ հատվածները, ցանկալի է ուղղակի չշարժել իրեն, այլ սպասել, մինչեւ բուժօգնություն կմոտենա, կամ ֆիքսել այնպեսի անվտանգ դիրքում, երբ այլևս ինչ որ հետագա բարդություններ չեն առաջանում, հիմնականում դիրքը պահպանելն է եւ առաջին բուժօգնության դիմելը։ Որոնք են այն սխալները, որ շատ հաճախ թույլ են տալիս առաջին բուժօգնություն ցուցաբերելիս։
Հիմնականում տեղաշարժերն են, շատ հրատապ էսպես օգնության ժամանակ, երբ որ կարող է կոպիտ ինչ-որ տեղաշարժ լինել և դրա արդյունքում օրինակ ոգնուղեղի վնասում դիտվի, կամ հետո ոսկրերի տեղաշարժ այնպես լինի, որ բարդանա հետագա իրենց ամրացումը. Հիմնական սկալները, երբ կարծում են, որ առհասարակ քնել պետք է թույլ չտան պացիենտին, երբ որ մարդ ուղղակի այդ պահին կարիք ունի հանգստանալու, ննջելու և հակառակ այդ էմոցիոնալ դուրագրգիր և գրգռված վիճակում նրան հանգիստ է պետք, իհարկե ցանկալի է պարբերաբար նրան կես ժամը կամ մեկ ժամը մեկ արթնացնել, բայց ոչ այնքան այդ թյուր կարծիքը, որ քնելը կարող է ինչ-որ վտանգավոր լինել, բոլորովին ոչ, ընդհանրապես պետք է պարբերաբար տեղեկանալ, արդյոք նա արթնանում է արձագանքին, թե ոչ, երևի թե այդքանը, և իհարկե հիմնականում երբ հեղուկ օգտագործելը վախենում են ջուր շատ խմել, որ կարող է ինչ-որ ճնշում բարձրացնել և այլն, դա բոլորովին այդպես չէ, եթե կողմնակալ հիվանդություններ չկան, հակառակը առատ հեղուկի օգտագործումը ևս ողջունելի է։ Ինչ բուժման մեթոդներ են կիրառվում։ Հիմնականում համարվում է, որ ուղեղի ցնցման դեպքում չկան հստակ դեղորայքային խմբեր, որոնք անհրաժեշտ են այդ պահին ցուցել, արդեն ավելի սիմպտոմատիկ բուժում է ցուցաբերվում, եթե օրինակ կան ցավեր, ուժգին ցավեր, բնականաբար հակաբորբոքային, որը ևս չարաշահել չարժի։ Հիմնականում ցուցվում են առաջին 1-ից 7 օրվա ընթացքում, երբ որ ցավը ավելի ուժգին է, եթե խոսում ենք առաջնային հետևանքների մասին, չկան այլ դեղորայքեր, որոնք պարտադիր ցուցվում են, որովհետև ինչպես նշեցի, այս երևույթները ինքնուրույն նույնիսկ հետ են զարգանում, ցավի դեպքում հակաբորբոքային էմոցիոնալ դյուրագրգիռ վիճակում նաև որևէ բուսական հանգստացնող պրեպարատներ, հանգիստ ռեժիմ, շատ ցանկալի է բնականաբար ուղղակի, եթե սպորտաձև է, դադարել գոնե 1-ից 3 օր զբաղվել տվյալ սպորտաձևով, առաջ համարվում է, որ նույնիսկ մարզիկը կարող է անմիջապես վերադառնալ իր նույն գործունեությանը, որոշած սխալ է, որտեղ պետք է համոզվել միանշանակ, որ այդ հարաճող երևույթները 3 օրվա ընթացքում չեն դիտվել և մարդ իրեն լիարժեք լավ է զգում, որ նոր կարողանա վերադառնալ, հանգիստ ռեժիմն է թերևս, այդքանը։ Արդյոք հնարավոր է գլխուղեղի ցնցումը վերածվի որևէ լուրջ խնդրի հիվանդության։ Հիվանդությունները, այո, իհարկե ալցհայմերը, դեմենցիան առհասարակ ցանկացած դրա տարատեսակները շատ-շատ են, Պարկինսոնի հիվանդությունը, ամենից երևի թե տխուր է, այսպես ասած, ընթացքով, որոնք դեգեներատիվ հիվանդություններ են դրանք են, եւ հայտնի են դեպքեր, երբ բազմաթիվ հարվածների պատճառով գրանցվել էնցեֆալոպաթիայի մի տեսակ, այդ նույն դեմենցիայի մի տեսակը պուգիլիստիկա է կոչվում, որի ժամանակ մտավոր շատ արագ հետընթաց է զարգանում, մնացածը արդեն շատ ավելի թեթև դրսևորում ները, եթե համեմատենք, արդեն ուշադրության խանգարումները, քնի խանգարումները, կենտրոնացման պարբերաբար խանգարումներ են ունենում, եւ շատ դեպքերում առաջանում է նույնիսկ հետ ցնցման սինդրոմ կոչվածը, երբ մարդ ունենում է թվարկված գանգատներից որևէ մեկը, երկուսը, նույնիսկ երեքը, հիմնականում դրան գլխացավերն են, որ կարող են այսպես քրոնիկ դառնալ եւ ոչ միայն չհանգուցալուծվեն 1 տարվա ընթացքում, որովհետեւ դա համարվում է նույնիսկ այդպես ընթացք, որ միջև 1 տարվա ընթացքում կարող է գանգատները հետ կանան, հաստատված գիտական այդպես հետազոտություններ արվել են, հաստատվել է, որ նույնիսկ եթե անհատը չունի որևէ գանգատ, 1-ից 4 ամսվա ընթացքում դեռ ուղեղը ամբողջական իր ֆունկցիոնալ բնականոն վիճակին չի վերադարձել, երևի թե հիմնականում նաև գլխացավերն են, որ կարող է նույնիսկ տարիներով որակենք որպես հետրավմատիկ գլխացավ, եթե որևէ այլ պատճառ չկա գլխացավ հրահրող եւ նախկինում հարվածից առաջ երբևէ չի ունեցել։ Եվ արդյոք ուժեղ օրորելը, ճոճելը երեխային կարող է բերել գլխուղեղի ցնցման։ Այդ ինչքան ուժեղ պիտի օրորեն, որ բերի, կարծում եմ, որ ոչ, իհարկե երկար օրորելը կամ ճոճելը, բոլորովին չէ, երկարը իհարկե ինքը հաճախականությունից ավելի կախված, երեխաների մոտ մի փոքր ավելի ճգուն է թե ուղեղը, թե ոսկրացումը, դեռ պրոցեսի մեջ, եթե խոսում ենք մի քանի ամսական բալիկների մասին, այս դեպքում վնասելը քիչ ավելի հավանական է, եւ իհարկե պետք է ուշադրություն դարձնել, եթե բալիկը շփոթված է, քնկոտ է եւ իր վարքի մեջ առկան ինչ լուրջ փոփոխություններ կամ վայր է ընկել կամ անդադար բղավում լացում է կամ դիտվում է փսխում անզուսպ, պես դեպքում պետք է անհանգստանալ։ Կարելի է ինչ-որ ձև կանխարգելել գլխուղեղի ցնցումը։ Ամենից թեթևը սկսենք, նույն օրինակ տարբեր սպորտաձևերով նույնիսկ սիրողական զբաղվելիս շատերը անվտանգության տարական կանոններին չեն հետևում, չեն կրում այդ անվտանգության գլխարկներ, հա, ինչպես են կոչվում բարձիկներ, ֆիքսատորներ եւ այլն, որպեսի վնասում չլինի։ Կարելի է ասել, որ սպորտաձևերում այլ պրոֆեսիոնալ մարզիկները հիմնականում տիրապետում են այդ, իհարկե դա անխուսափելի է, բայց հիմնական կանոններին հետևում են, զգուշանալ իհարկե
իհարկե վթարներից, երբ ամրագոտիները հիմնականում չեն կապում ցավոք ոչ միայն վարորդ, այլ նաև կողքի նստած մարդիկ, երևի թե անվտանգության տարական կանոնները հետևելով կարելի է խուսափել, բայց ցավոք սրտի շատ գործոններ են լինում, երբ դա ուղղակի անխուսափելի է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ինչ է կոլագենը եւ ինչ նշանակություն ունի այն մեր օրգանիզմի եւ մաշկի համար։ Դիտենք տեսանյութը։ Կոլագենը սպիտակուց է, որն ապահովում է մաշկի առաձգականությունն ու էլաստիկությունը։ Կոլագենի քանակն օրգանիզմում բավարար քանակով արտադրվում է մինչև 30 տարեկանը, այնուհետև սկսում է նվազել։ Հիմնական ֆակտորներն են սթրեսը, ուլտրամանշակագույն ճառագայթները, վնասակարար սովորությունները, ծխելը, խմիչքը։ Կոլագենը առկա է մեր մաշկի մեջ, ինչպես նաև ոսկորների մեջ եւ հոդերի մեջ։ Արտադրվում է հատուկ բջիջների շնորհիվ, որոնց անվանումն է ֆիբրոբլաստներ։ Առաջին իսկ ընճիրները տեսնելով կարելի է ենթադրել, որ կոլագենի քանակն օրգանիզմում սահմանափակ է։ Արտադրմանը կարելի է խթանել դոնդողների, կանաչ բանջարեղենի, ցիտրուսային մրգերի օգտագործմամբ։ Գոյություն ունեն որոշ հավելումներ տարբեր դեղաչափերի տեսքով, համ հաբերի տեսքով, փոշիների տեսքով եւ ժելեի տեսքով, որոնք իր մեջ պարունակում են մաքուր կոլագեն եւ սնունդի որպես հավելումներ են օգտագործվում։ Բացի հավելումներից կարող եմ նշել, որ գոյություն ունի կոլագեն ներարկման համար։ Նմանատիպ պրոցեդուրաները կարող են համարվել պլաստիկ վիրահատությանը փոխարինող միջոցներ։ Ապահովում են դեմքի օվալի ձգումը, հարթեցնում կնճիրները։ Հիմքում ընկած է կենտրոնացած ուլտրաձայնային ալիքների ազդեցությունը։ Բոտեքս, ֆիլեր, կոնտուրինգ, թելերով ձգում։ Սրանք բոլորը ոչ վիրահատական միջամտություններն են, որոնք ունեն լայն պահանջարկ, սակայն միշտ չէ, որ վերջնական արդյունքը գոհացնում է պացիենտին։ Այս ամենի մասին այսօր զրուցել ենք պլաստիկ վիրաբույժ Պետրոս Գասպարյանի հետ միասին։ Բարի երեկո։ Որ էսթետիկ եւ ոչ վիրահատական միջամտությունները ունեն լայն պահանջարկ այսօր։ Բարո ձեզ, շնորհակալություն նախ հրավերի համար։ Ոչ վիրահատական էսթետիկ միջամտությունները այսօր շատ արդիական են եւ մեծ պահանջարկ ունեն ներարկումային միջամտությունները, ինչպես ուսիգնե բոտեքսը, ֆիլերի ներարկումը, եւ քանի գնում է, այդքան պահանջարկը ավելի է մեծանում, քանի որ տեղեկատվական դաշտը, հա, ինֆորմացիոն դաշտը շատ մեծ է այժմ, եւ մի քանի տարի առաջ, եթե մարդիկ չգիտեին իրենց ինչ է ներկայացնում օրինակ բոտոքսը, հիմա արդեն պացիենտը գալիս է եւ արդեն իսկ տեղեկացված է, թե ինչ է իրենց ներկայացնում բոտոքսը, թե ինչ միջամտությունը, ինչ տեխնիկայով են իրականացնում, եւ դա իհարկե շատ ուրախալի է, քանի որ տեղեկացված պացիենտի հետ ավելի հեշտ է աշխատելը եւ ավելի հաճելի է աշխատելը։ Բայց միշտ է, որ վերջնական արդյունքը գոհացնում է պացիենտին։ Շատ կուզեի ասի, որ բոլոր պացիենտները գոհ են մնում արդյունքից, ցավոք սրտի դա այդպես չէ։ Այսպեսի մի բան ասեմ, շատ կարևոր է բժշկի եւ պացիենտի հարաբերությունները, այսինքն փոխ հասկացողությունը, այսինքն պացիենտը պետք է հստակ պատկերացնի, թե ինչ է տալու իր բժիշկը իրեն, եւ բժիշկը պետք է հստակ պատկերացնի, թե պացիենտը ինչ է ցանկանում ստանալ իրենից, եւ եթե այս երկուսի փոխ հարաբերությունը, փոխ համաձայնությունը ճիշտ է լինում եւ փոխ համաձայնությունից հետո է կատարվում միջամտությունը, կարծում եմ, որ այդպիսի փոխ համաձայնությունից հետո ավելի շատ գոհ կլինեն պացիենտները, որովհետեւ իհարկե պացիենտները, եթե միջամտությունից հետո չեն ստանում այն, ինչ որ ակնկալում են, որ պետք է ստանան, իհարկե ինչքան էլ որ գեղեցիկ լինի իրենց արդյունքը, միևնույնն է բավարար չի լինելու։ Լավ, ինչպես է պատկերացնում պացիենտը վերջնական արդյունքը, այսինքն ինչպես եք նրան դրա մասին միայն խոսելով չէ, որ պետք է լինի, հա, այսինքն 3D համակարգով ցույց տալով, պատմելով, հա։ Դե ինչ է իրանից ներկայացնում 3D մոդելավորումը, դա ծրագրով կատարված մի աշխատանք է, որից հետո պացիենտը մոտավորապես պատկերացում է կազմում, թե
ինչպիսի տեսք է ունենալու։ Մոտավորապես թե ամբողջովին։ Մոտավորապես պատկերացնում եմ, սակայն պետք է հասկանալ, որ բժշկի կատարած աշխատանքը դա ծրագրային աշխատանք չէ, եւ բնականաբար ամեն բժիշկ էլ ունի իր իսկ ձեռագիրը։ Ես ավելի ճիշտ եմ համարում, ինչպես որ պլաստիկ վիրաբուժության մեջ շատ ընդունված է, առաջ եւ հետո նկարներն են դրանք, որը ցուցադրելով պացիենտին ավելի շատ է հասկանում եւ պատկերացնում կազմում պացիենտը մոտավորապես ինչ արդյունք է ստանալու, քանի թե 3D-ի ինչ որ մոդելավորումից հետո, որից հետո իհարկե ավելի նախորդ հարցին անդրադառնանք, ավելի գոհ են մնում պացիենտները։ Չափի զգացողության մասին զգուշացվում է պացիենտին, թե թողնում ենք նրա ցանկության վրա, հա, թե շուրթերի ծավալը օրինակ ինչքան լինի։ Գիտեք, չափի զգացողության առաջին հերթին պետք է ունենա բժիշկը, այնուհետև նոր պացիենտը, որովհետև պացիենտը ինչքան էլ որ տեղեկացված լինի տվյալ միջամտության մասին, ինչքան էլ որ կարդացած լինի, միևնույն է չի կարող հստակ հասկանալ եւ հստակ պատկերացում կազմել, թե որն է իր համար ավելի էսթետիկ առումով լավ եւ համահունչ, օրինակ իր դիմագծերին, դա ավելի ճիշտ եւ հստակ կհասկանա բժիշկը, եւ պետք է հասկանալ մի բան, որ ինչքան էլ որ պացիենտը պնդի, պետք է հասկանալ, որ վերջնական խոսքը դա բժիշկինն է։ Իհարկե հիմա շատ տրենդային է մեծածավալ շուրթեր ունենալը, բայց եւ բոլորին չէ, բոլորի դիմագծերին չէ, որ համահունչ է այդ մեծ ծավալը։ Դրա համար ավելի ճիշտ է, որ հետևեն բժշկի խորհրդին, այլ ոչ իրանց ցանկությանը։ Բայց միշտ չէ, որ պացիենտը հետևում է բժշկի խորհրդին, այսինքն կա ցանկություն հստակ ծրագրավորված, եթե այսպիսի խնդիր է ձեր առջև դրվում, կատարվում է աշխատանքը, թե ոչ։ Դրա համար հստակ պետք է պացիենտին բացատրել, որ առաջին հերթին իրանց համար կարևոր է առողջությունը եւ կյանքը, այնուհետեւ նոր իրենց ցանկությունները եւ գեղեցկությունը։ Սա ողջունելի է, այո։ Հետ շտկման ինչ հնարավորություններ եւ եղանակներ գոյություն ունեն։ Ցավոք սրտի թե վիրահատական միջամտություններից եւ թե ներարկումային միջամտություններից հետո լինում են ոչ ցանկալի բարդություններ, որոնք իհարկե շտկման կարիք են պահանջում։ Այսպես հարցին պատասխանեմ, կան վիրահատական միջամտությունից առաջացած բարդություններ, որոնք շտկվում են ներարկումային միջոցներով, իսկ կան ներարկումային միջամտություններից հետո առաջացած բարդություններ, որոնք ցավոք սրտի պետք է շտկվեն վիրահատական միջոցներով։ Բայց կուզեմ մի բան ասել, որ պետք չէ վախենալ այդ բարդություններից, պետք է ադեկվատ մոտենալ, որովհետև պետք է հասկանալ, որ ամեն հարց ունի իր լուծումը, դրա համար պետք է ուղղակի ադեկվատ մոտենալ այդ հարցին, խորհրդակցել իր բժշկի հետ կամ մեկ այլ ուրիշ բժշկի հետ եւ լուծել միասին այդ խնդիրը։ Բայց կան նաեւ այսպիսի պատկերացումներ բժիշկների մոտ, եւ եթե ինչ որ մի բժիշկ կատարել է այդ միջամտությունը եւ պացիենտին դուր չի եկել վերջնական արդյունքը եւ դիմում է մյուս բժշկին, բժիշկը հրաժարվում է շտկման աշխատանքը կատարել։ Ինչու՞։ Ոչ թե հրաժարվում է, ես այսպես կասեմ, այլ առաջին հերթին պացիենտին հորդորում է, որ դիմի նույն բժշկին, որի մոտ որ արել է։ Բայց չէ, որ արդեն իսկ բժիշկը սխալ աշխատանք է կատարել, այսինքն չի գոհացրել պացիենտին։ Այդ դեպքում պետք է մի քիչ պատճառը հասկանալ, արդյոք սխալ միջամտություն է կատարված, արդյոք բժշկի կատարած սխալի արդյունքում է առաջացել այդ ոչ բավարար արդյունքը պացիենտին։ Ու իհարկե լինում են բոլոր պացիենտների մոտ է պատահում է մեկ բժշկի աշխատանքը դուր չի գալի, փորձում են մյուս բժշկի շտկել այդ աշխատանքը։ Եվ արդյոք շատ են դիմողները շտկման համար։ Քիչ չեն, սակայն սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ ես էլ եմ ուզում առադառնալ այն հարցին, որ պացիենտ ու բժիշկ հասկացողությունը մի փոքր սխալ է ստացվում, այսինքն եթե պացիենտը ինքը հասկանա այդ բժիշկից
ստանալու է այն, ինչ որ ինքն է ուզում, ուրեմն հաստատ ինքը կստանա այն։ Եթե չի ստանալու այն, ինչ որ ինքն է ցանկանում, այդ ժամանակ կարող է դիմել մեկ այլ բժշկի։ Արգելված չէ, թող իհարկե բոլորն էլի եմ ասում, ինֆորմացիոն դաշտը շատ մեծ է, լայն է, բժիշկները շատ շատ են, մենք ունենք լավ պլաստիկ վիրաբույժներ, որոնց կարող են դիմել։ Պետք է հստակ հասկանան, մի քանի բժշկի մոտ խորհրդատվությունների գնան, այդ խորհրդատվություններից հետո եւս հասկանալ, թե որ բժիշկը կարող է տալ այն, ինչ որ իրենք ցանկանում են ստանալ։ Եվ արդյոք կարելի է ստանալ ամբողջովին նախքին արդյունքը, հա, տեսքը, հետ շտկման պրոցեսում։ Նայած միջամտությունից հետո, եթե խոսքը գնում է ներարկումային միջամտությունների մասին, օրինակ բոտոքսի ներարկումից հետո, մինչ միջամտությունը իհարկե եւս տեղեկացնում ենք պացիենտներին, որ ինքը ունի ժամանակավոր ազդեցություն, այսինքն որոշ ժամանակ հետո, մոտ 6 ամիս հետո ինքը ներծծվելու է եւ վերադառնալու է այն տեսքին, ինչին որ եղել է։ Բայց եթե խոսքը գնում է պլաստիկ վիրահատությունների մասին, ցավոք վիրահատությունը հետ վերադարձնել, դա այդքան էլ չի կարող այդպես լինել։ Մի քանի խորհուրդ բոլոր այն մարդկանց, ովքեր պատրաստվում են դիմել նմանատիպ միջամտությունների։ Լավ տեղեկատվություն ստանալ, գիտակցել ինչ են անում, բժշկի հետ իրենց հասկացողությունը եւ փոխըմբռնումը շատ կարեւոր է, հասկանալ այդ տվյալ բժիշկը իրեն կարող է տալ այն, ինչ ինքն է ցանկանում, եւ նոր դիմել այդ միջամտությանը։ Խոսենք այն մասին, թե ինչպես է կատարվում այդ հետ շտկման միջամտությունները, հա, ներարկումային նշեցիք, վիրահատական նշեցիք, լինում են այլ ռադիոակտիվ, այսպես ինչ որ հետ շտկումներ կան։ Շատ լայն հասկացողություն է, ամեն միջամտություն եւ ամեն միջամտությունից հետո եղած բարդությունները, շտկումները շատ տարբեր են, օրինակ կարող եմ ասել, որ կրծքերի վիրահատությունից հետո, եթե ինչ որ դեֆորմացիաներ են լինում, ինչ ենք անում, դիմում ենք սեփական ճարպի միջոցով լիպոֆիլինգներ են կատարում տվյալ զոնայում, որպեսզի այդ դեֆորմացիաները շտկենք, չեն գնում նորից, այսինքն մեծածավալ վիրահատության։ Կան մինիմալ ինվազիայով միջամտություններ, շտկումներ կան, այսինքն կախված է, թե ինչ ծավալի խնդիր ունենք մենք։ Կախված խնդիրից լուծումները շատ տարբեր են։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Գաջետներ արտադրող ընկերությունները շարունակում են արտադրել մեկը մյուսի ետևից բազմազան ականջակալներ։ Իսկ թե ինչպես են դրանք ազդում մեր առողջության վրա, դիտենք տեսանյութը։ Ինձ ես մի քիչ գործ ունեմ անելու մի վարքեն։ Լավ, դե ես էլ մի փոքր երկը լսեմ, ինչեվ վերջացնես։ Ցանկացած վայրում, ցանկացած պահի աշխատելու, սիրելի երաժշտությունն ու աուդիոգրքերը լսելու հնարավորություն տվող ականջակալներն ունեն նաև բացասական կողմեր։ Ականջակալների չարաշահումը վնասում է լսողությունը, կարող է նույնիսկ խլացնել։ Ականջակալ օգտագործելու դեպքում ձայնի բարձրության թույլատրելի շեմքը մինչև 80-85 դեցիբելն է, որը համարվում է համեմատաբար անվնաս շեմք։ Իսկ 100-ից արդեն մինչև 110-120-130 դա արդեն վտանգավոր շեմքն է, որտեղ առաջացնում է ցավի զգացողություն եւ լսողական անալիզատորի վնասում, դա անթույլատրելի է։ Շատ բարձր է, շատ բարձր է։ Կարևոր է նաև ականջակալների ճիշտ ընտրությունը։ Ըստ մասնագետների, ամենավտանգավորը ներականջային ականջակալներն են։ Ներականջային այդ ականջակալը ինքը անմիջապես ազդում է թմբկաթաղանթի վրա եւ կորցնում է մեր ականջախեցու ֆունկցիան, իսկ ընդհանուր ականջակալները, երբ որ դրում են այդ ընդգրկելով ականջախեցին, դա համեմատաբար ավելի ցանկալի է, քան նախորդը։ Անընդհատ ներականջային ականջակալների կրումն ու ձայնի շեմքային բարձրության գերազանցումը կարող է հանգեցնել ծանրալսության։
զարգանում է այսպես կոչված գաղտնի լսողություն, անհատ ինքը ասում է, որ ինքը լավ է լսում, սակայն այդ 15 թվականին կատարեցին հետազոտություն ականջակալ կրող և չկրողների միջև և պարզվեց, որ կրողները ունեն գաղտնի ծանրալսություն, այսինքն սուբյեկտիվ նրանք չեն նեղվում, հանգիստ միջավայրում, բայց աղմուկի մեջ բարերի հասկանելությունը արդեն նրանց մոտ դժվարանում է։ Բարձր ձայնի երկարատև ազդեցությունն իր բացասական հետևանքներն ունի նաև կենտրոնական նյարդային համակարգի վրա։ Մարդու մոտ նկատվում է գրգռվածություն, նյարդային վիճակ, տրամադրության խանգարում։ Ականջակալներով բարձր երաժշտություն կամ ձայն կարելի է լսել 15 րոպեից ոչ ավել, իսկ նորմայի սահմաններում հնչող ձայնը 2-ից 3 ժամ, բայց ոչ անընդհատ տևողությամբ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Առողջ եղեք, կհանդիպենք։